Ha, ինքը եղել է 400 post. Մեծ տվել։ Մեծ տվել։ Ռոցում հանդիպումից հետո կրկին մի քանի ժամ իրար է դեր բախմեն իրար է դել է, հետո եկել են վերնախավը, համոզել են մի ծառայողների, տղեն ջան վերացեք դիքե, հեսա ձեզ ու սիլենյա գալի տեխնիկա ենք բերել, տանգ ենք բերել, գրադ ենք բերել, ու խաբել են։ Փոքր որդին արդեն խուկատա բարձրացել։ Մի փոքր որդին արդեն այդ մարդ, հա, հոկտեմբերի 10-ի ցերեկը վիավորվել է, 12 ժամ ապրել է, 12 ժամ հետո զոհվել է, որ կարային հանեին իրանք, բայց իրանք փախել էին։ Բան, ռուսական մեն լավ ասած խոսքը է, պարոն մեղադրող եմ, որ ասում եմ լավ մասնագիտություն կա հայրենիքը պաշտպանել։ Հայրենիքը պաշտպանեցին մեր երեխեքը, իսկ իրանք փախան։ Ու դրա համար իրանց տվել են հերոսներ, ռոճի, չգիտեմ, բարձրացնում են ազգային հերոս են տալի, չգիտեմ ինչ են տալի, ում են տալի, այն մարդկանց, որ հայրենիք են դավաճանել։ 41 տարի պատերազմի ժամանակ ասում էին Զարմոցին ու Զաստանինա, չէ՞։ Պարոն Ղազարյան, հիմա պարոն Ավետիսյանի հարցի բովանդակությունը հետևյալն է, ձեր որդին Խուրհասարի վրա է վիրավորվել, թե դրանից հետո։ Հետ նահանջի ժամանակ դեպի Վանք գյուղ։ Դեպի Վանք գյուղ։ Այսինքն էլ սենց այլ է, երեխեքը ուժեղ մարդ են վարել, մեկը մյուսի թիգունքը պաշտպանելով, հետ կրակելով, հետ կրակելով, հետ նահանջն արել։ Իջել են։ Իջել են։ Վերջինին տղեն այլ է, երբ որ կրակել են, ինքը կրակել է, որ ուզեցել արդեն թռնի այդ զորը, թե ինչ որ զոր այլ է, չի ասել երեխեն, փափուկ տեղից, այս հյուսվածքից, ուլևը Ռանյեն է, ոնց է կոչվում, ծագետ ուս է եկել, որ կարային էդի, այսինքն եթե սպաները զինվորներին անգամ սովորացած ունեին նման դեպքում, վեր կայլում ես, սաղամնը, այդ էլ չես ով, որտեղ իրանք ընկածվել է իրանց թանալի ու ուզում։ Վերջի անգամ ձեր փոքր որդու է, երբ է։ Ամսի 8-ին։ Ամսի 8-ին։ Ամսի, չէ, ամսի 9-ի խոսած այդ օրը իր մորեր ասեց, մամ, մեզի տանում են Սամուել Սմոթ, այդտեղ մենք հասկացանք, որ արդեն Սամոնովը մեզ տվես, բայց Սամուել Սմոթ չէ տարել, ավելի դաժան տարել է տարել, որովհետև այդ ժամանակ Հադրութում, Հադրութը արդեն գրաված էր, գրաված էր։ Իսկ դուք որտեղ էիք ընթացք։ Ես այդ ժամանակ մորգերում երեխա էի։ Չէ, չէ, այդ ասենք ամսի 10-ը։ Հա, այդ ժամանակ կապի մեջ, ասում եք, ասում եք, Անդրանիկ Քոչարյանը տանում էր դոստերը մեզ, իստենդեր։ Հա, հա, իրոք է ասել, երբ որ ես զանգեցի մեզ տղին, ասել, մեզ տղին վեշերը սկապեցի, ասի գալիս եմ Ղարաբա, իմ մեզ տղեն գիտեք ինձ ինչ արտահայտություն ասեց, ասեց, այո, դու լավ չես, մնա մորս լավ կնայես։ Ատոյ տվեց հեռախոսը, զանգեց մոր, ասեց, այ մեր հանգած հորս չթողա, երկու հերոս տղեց ստեք կռվում են, լավ պահեք ձեզի։ Իսկ այդ ժամանակ մեզ խաբում են, ճիշտ ասեմ, մեր ծնողը, այս դպրոցը, պնը, ստե, ուլնեցի, ես ամսի հոկտեմբերի, ես նամակներ եմ հղել, թե պնը նախարարին, թե գենշտաբ, որ իմ երկու տղեն գտնվում են ռազմական գործողությունների մեջ, իսկ Հայաստանի Հանրապետության օրենսգրքով, ընդհանրապես աշխարհի օրենսգրքով, եթե երկու եղբայր գտնվում են ռազմական գործողությունների մեջ, նրանցից մեկը պարտադիր 100 կիլոմետր պետք է գտնվի հեռու, այսինքն իմ տղաներից մեկը պետք է մոտավորապես գտնվեր Գորիսում, բայց ոչ առաջնագծում։ Բոլորը մեզ խաբեցին, փախուս բարձ դրեցին մեր գլխի տակը։ Պարոն Ղազարյան, այսինքն ամսի 8-ից հետո, հոկտեմբերի 8-ից հետո ձեր փոքր մորթը դեռ կապ չէ։ Այն տեղեկությունները, որ դատարանին հայտնեցիք, նաև թե ոնց է վիրավորում ստացել, ձեր հետ դեպքից հետո հետո է։ Դա արդեն իր հետի տղեկ է, այնօրը մի քանի օր առաջ, որ ասեցին ձեռքերի մեջ է մահացել, ես իրացող եմ հետաքրքրվել, դեկտեմբերի 7-ին երկրաշարժի օրը Հադրութի Վանյուղից հանել եմ ինձ ու ջուր տղին բերել եմ, անգամ ես ինքնահողին չեմ մնացել, հաջորդ օրը գնացել եմ Ղարաբաղ, որ նորից երեխեք մանգամ։ Ձեր որդուն զոհված Վանյուղից է հանել։ Ահա, թավաս տեղից հանել եմ, տղեկն են, իրա հետի տղեկն են, թաղել իրա, իսկ մեզ տղիսը Թա Աբովյանի
մորգից, որ 10 ամիս հետո ես 10 ամիս մենք Ղարաբաղում երեկային մանգանից ու հոպ ասինք գիտես ի՞նչ կա ուտակի դեկան բռնել ասում ոչ թե դեկան բռնելա Պես 10 ամիս Ղարաբաղ երեկեք եմ մանգալի դուք ինձ 10 ամիս հետո ինձ գիտեք ի՞նչ եմ պատասխանում դա ասպեք կունեի պատեր վախը մեն քեզ ասեի ոնց ես գազան չէի Էդի գիտեք ով ասել Բիշայան Հերացի տնօրենը ինձ ասում եք վախն էի քեզ ասեի երկու հատ եք ունեմ Դե ինչի մասին ա դի չայը չկա դեզ բան Իսկական այլեն ասելները մեր տղեկն են Այդ ձեր բորդու համաձարակցները որ զրուցել եք ինչ են պատմում ինչ ա տեղի ունեցել ինչ հանգամանք հանգամանքներում են նահանջել, արկումվել է։ Դե հենց այդ եմ ասում, իրանք, որ արդեն թուրքերը վրա են տվել, իրանք մեկը մյուսին թաղելով, հետ նահանջել արել, բայց այդ իրանց հետ սպա չել է։ Սպա չել, իրանք իրանցով շատ խելացի մարդ են վարել։ Կարեցել են մեկը մեկից տրախուտը, ապովագրել, հա հայրեն։ Ապովագրելով մեկը մյուսին հետ նահանջել արել։ Իսկ մտաբերեք, օրինակ, երեկությունների սպաների ովքեր իրանց հետ չեն եղել, ինչ հանգամանքներում չեն եղել, որ ասել պատ։ Այդ պահին ասեմ, ասեմ հարգելի մեղադրող, ինչ ես ինչ այդ զինվորները հետ խոսացել եմ, իրանց հետ սպա չէ։ Իրանք նորից եմ ասել, պետք է մենք իրանք իրանց խելացի մարտավարություն են արել։ Սպա ընդհանրապես չէ։ Չեմ նշել ոնց է լավ որ փախան, թե ոնց է լավ։ Դե նորակոչի զինվորին վախ երևի վախ է սպաներին ու չէ սպա չեն տեսել չեն տեսել իրանք սպա չեն տեսել չի էլ իրանց է սպա այսինքն եթե ընդեր սպա հաստատ առաջի օգնություն ցույց կտա այն զինվորին որ ասենք էլ եմ ասում մի հատ վարեին այդ վերկը վերկը վարեին իմ տղեն հիմա սպախ դնել այսինքն եթե հոկտեմբերի 10-ին կանգնացնեին պատերազմը Ուտուր տղես զովել էր, բայց մեզ տղես էլ չեն զովել, 11 ժամ հետո էին մեզ տղես զովել, 11 ժամ հետո, հոկտեմբերի 10-ին, վարչապետ ասում մեր հերոսները, հերոսները հետ են ցեն վարվել, ինչի մասին ա խոսքը։ Ձեր ցուցմունքով նշեցի, որ ում հարցնում էին, ասում էին, որ Վահանյանը թողեք փախել, այդ ինչ էին վարվում, կոնկրետ ինչու Շեշտը դնում էին փախել, ես Հարգելի դատավոր, ես մեր բան ունեմ, առաջարկ ունեմ, Բադալյան մարդուկին ինքը չեք կանչել։ Բանին, իրապես սրիկա փախած էր, համար առաջի փախածների ցիկն էր, ես պահանջում եմ իրան անպայման բերեք դատարան։ Էլ դրա ժամանակը չէ։ Ես դրան բացատրեմ, եղած ով կա պետք է հարցակնենք, հետո արդեն ու ցանկանա։ Ինքը մի պարտադիս դնի, համար առաջի փախնողներից մեկն էլ է, որ ինքը իրան ես ասում եմ, եթե 100,000%-ով տվյալ, ինքը իրա բոտը խանձ է փախել։ Ինքը իրան վիրակապար է փախել։ Ինչ պաշտոնի է եղել։ Եղել է բանի, Ջաբրայելու հադրութի զամպալի դիվիզային ասեմ, ինչ են ասում։ Լավ։ Բանը այս է, մի հարցել Հասցիկ, որ որոնավական աշխանութեն եք մաստարցիք, հիշեք այվ անդյուղից այդ գործ ինձ առայողներին եք գտել կան գտել եք Այդ որը մեր գարիմի տվին եք վել է Այդ բանդ գյուղից ու այդ հատվածից է, այսքեր Այդ որը երկու զինվոր եք վել է, մեկ իմ տվին, մեկ էլ մեր գարիմի տվին Իրար էլ էիս, մեկը զովել էր այդ վանում Ինչ է նա, խոզարանում Եթե տարած կտեր չգիտեմ, մեկ էլ իմ տղին են քան է թաղած տեղից, որ իրա այդ մարտական ընկերները թաղել էին իրան, ոնց որ նկարագրել էին Ազիալի մշ փաթաթած, անիմ բերիք,